Զանգեզուր TV-ի եթերում լուրերի հատվականը շարունակում է արտակարգ ռեժիմով իր աշխատանքը։ Բարև ձեզ։ Պաշտպանության բանակից հայտնում են, որ գիշերվա ընթացքում Արցախա-ադրբեջանական հակամարտության շփման գոտում պահպանվել է հարաբերականորեն կայուն լարված իրավիճակը։ Առավոտյան հարավային, հյուսիսային, հյուսիսարևելյան և արևելյան ուղություններում հակառակորդը վերսկսել է հրթիռահրետանային կրակոցով ուղեկցվող գործողությունները։ Թշնամին առավոտվանից հատկապես ակտիվ է եղել հյուսիսային գծի ուղությամբ, իսկ արդեն օրվա երկրորդ կեսին շփման գծի ողջ երկայնքով։ Հրետանային զինատեսակներից գնդակոծվել են նաև խաղաղ բնակավայրերը։ Պաշտպանության բանակի ստորաբաժանումները հակառակորդի կրակը լրացնելու և վերջինիս պլանները ձախողելու համար բոլոր ուղություններում ձեռնարկել են համարժեք գործողություններ, վերահսկողության տակ պահելով օպերատիվ մարտավարական իրադրությունը։ Ադրբեջանական կողմը խաղաղ բնակավայրերի նկատմամբ ագրեսիվ գործողությունների համար հող նախապատրաստելու նպատակով շարունակում է սուտ տեղեկություններ տարածել։ Պաշտպանության նախարարությունը հերքում է Ադրբեջանի պաշտպանության նախարարության Թարթարի շրջանի ուղղությամբ կրակ վարելու Հայաստանին ուղված մեղադրանքը, ինչպես նաև Աղջաբեդի շրջանը կրակի տակ պահելու մասին սուտ լուրը։ Հայկական կողմը պահպանում է հումանիտար հրադադարի ռեժիմը և կասեցնում է այն խախտող Ադրբեջանի հարձակողական գործողությունները։ Հոկտեմբերի 13-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության Պաշտպանական քաղաքականության և միջազգային համագործակցության գլխավոր վարչության պետ Լևոն Այվազյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանության նորանշանակ ռազմական կցորդ գնդապետ Բահման Սադեղինին։ Հանդիպման ընթացքում Լևոն Այվազյանը ներկայացրել է Արցախի նկատմամբ Ադրբեջանի կողմից ցանցազերծած ագրեսիայի հետևանքով ստեղծված իրավիճակը և ռազմական գործողությունների ընթացքը։ Անդրադարձ է կատարվել նաև հակամարտությունում երրորդ կողմի և վարձկան ահաբեկիչների գրավացության ազդեցությանը տարածաշրջանային անվտանգության և կայունության տեսանկյունից։ Արցախի պաշտպանության բանակը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասված է. Սեպտեմբերի 27-ի վաղ առավոտյան Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության կողմից ցանցազերծած լայնածավալ պատերազմը շարունակվում է մինչ օրս, ուղեկցվելով ադրբեջանական կողմից միջազգային մարդասիրական իրավունքի, մարդու իրավունքների միջազգային իրավունքի և սովորութային միջազգային իրավունքի բազմաթիվ նորմերի ու սկզբունքների, մարդու իրավունքների համընդհանուր հռչակագիր, մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության մասին կոնվենցիա, 1949 թվականի օգոստոսի 12-ի Ժնևյան կոնվենցիաներ, պարտականների հավաքագրման, օգտագործման, ֆինանսավորման և վարժեցման դեմ միջազգային կոնվենցիա, միջազգային սովորույթային իրավունք և այլն, համատարած ոտնահարումով։ Միաժամանակ իր պատերազմական հանցագործությունները կոչելու կամ արդարացնելու, ինչպես նաև քաղաքացիական բնակչության նկատմամբ նոր հարձակումներ իրականացնելու համար հող նախապատրաստելու նպատակով, Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը դիմում է ապատեղեկատվության քարոզի, մտածածին գործողությունների մեջ մեղադրելով ոչ միայն Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը, այլև Հայաստանի իշխանություններին։ Արցախցին իր ողջ ներուժով վճռական է պաշտպանելու իր հայրենիքի և իր ժողովրդի անվտանգությունը, ինչպես նաև պատասխանատվության ենթարկելու Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությանը իրականացված ռազմական հանցագործությունների և մեր տարածաշրջանը միջազգային ահաբեկչության օջախ վերածելու քաղաքականության համար։ Հայկական համայնքները տարբեր երկրներում տևական ժամանակ է ակցիաներ են իրականացնում ներկայացնելով ադրբեջանա-թուրքական ռազմական հարձակումները Հայաստանի և Արցախի վրա։ Նրանք պահանջում են, որ երկրների ղեկավարները իրական գնահատական տան կատարվածին։ Մանրամասները տեսանյութում։ Արցախա-ադրբեջանական հակամարտության օբյեկտիվ լուսաբանումն ապահովելու պահանջով Նիդերլանդների հայկական համայնքի բազմաթիվ անդամներ հավաքվել էին հոլանդական առաջատար Նոս մեդիախմբի շենքի առջև։ Լսելով հայության պահանջը, Նիդերլանդներում Հայաստանի Հանրապետության դեսպանությունը սկսել է աջակցել միջազգային լրագրողների հավատագրման գործընթացին։ Հայերը մարդաշատ բողոքի ակցիա են անցկացրել նաև Բոստոն քաղաքում։ Հարյուրավոր մասնակիցներ երթով անցել են քաղաքի կենտրոնով, կոչանելով գործնական քայլեր ձեռնարկել Արցախում խաղաղություն հաստատելու համար։ Համայնքի ներկայացուցիչները ծածանելով Հայաստանի և Արցախի դրոշները կոչեն արել համարժեք արձագանքել թուրք-ադրբեջանական դաշինքի ագրեսիային։ Արցախը հարձակման տակ է խաղաղության երթկարգախոսով ավելի քան 150 000 ցուցարար է Լոս Անջելեսում մասնակցել բողոքի ակցիային։ Պատերազմի մեկնարկից հետո սա օվկիանոսից այն կողմ կազմակերպված հայերի ամենամասշտաբային միջոցառումն էր՝ հաջակցություն Արցախի։ Երթի մասնակիցները հասել են Թուրքիայի հյուպատոսություն, որտեղ էլ դատապարտել են Թուրքիայի աջակցությունն արդեն 16 օր ընթացող պատերազմին։ Իտալիայի հայ համայնքը Վատիկանում հանդիպել է Հռոմի Ֆրանցիսկոս Պապի հետ։
Պապի ներկայությամբ հայ համայնքը երգել է ազգային օր ներքը։ Մոտենալով հայ համայնքի ներկայացուցիչներին պապն ասաց. «Ես աղոթում եմ ձեզ համար»։ Հանուն խաղաղության հայկական համայնքը ակտիվորեն բարձրացնում է իր ձայնը նաև Ֆրանսիայում, Հոլանդիայում, Բելգիայում, Լեհաստանում, Դանիայում, Սլովակիայում, Չեխիայում, Շվեյցարիայում և բազմաթիվ այլ երկրներում։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեն կոչ է անում Հայաստանին և Ադրբեջանին ավարտին հասցնել Մոսկվայում ձեռք բերված պայմանավորվածությունները գերիների և զոհվածների աճյունների դուրսբերման շուրջ։ Մինչ օրս մենք շարունակում ենք ակտիվ քննարկումները այս հարցի շուրջ, սակայն առայժմ ձեռք չի բերվել որևէ առարկայական համաձայնություն, որը թույլ կտար մեզ անցնել այդ համաձայնությունների իրագործմանը։ Ժնևում հայտարարել է միջազգային կազմակերպության Եվրասիայի տարածաշրջանային տնօրեն Մարտին Սխուեպը։ «Հույս ունենք, որ անհրաժեշտ պայմանները կապահովվեն», ասել է Կարմիր Խաչի ներկայացուցիչը, հորդորելով կողմերին նաև ապահովել անվտանգությունը իրենց միջազգային առաքելության աշխատակիցների համար։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահներ Իգոր Պոպովը, Ստեֆան Վիսկոնտին և Անդրյու Շոֆերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության կողմերին կոչ են արել անհապաղ հաստատել հումանիտար հրադադարը։ Այս մասին ասված է համանախագահների տարածած հայտարարության մեջ։ Համանախագահները տագնապով են արձանագրում Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում շարունակվող բռնությունը։ Համանախագահները կոչ են անում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանին անհապաղ քայլեր ձեռնարկել հոկտեմբերի 10-ի մոսկովյան հայտարարությանը համապատասխան կողմերի պարտավորությունների ամբողջական կատարման ուղղությամբ, տարածաշրջանի համար աղետալի հետևանքները կանխելու համար։ Համանախագահները կրկին հայտարարում են, որ քաղաքացիական բնակչության շրջանում զոհերն անընդունելի են որևէ պարագայում։ Համանախագահները կողմերին կոչ են անում անհապաղ հաստատել հումանիտար հրադադար, որպեսզի ապահովեն աճյունների, ռազմագերիների և այլ պահպանման տակ գտնվող անձանց վերադարձը, և կոչ են անում կողմերին անհապաղ համաձայնեցնել հրադադարի ստուգման մեխանիզմը։ Հայաստանի արտաքին գործերի նախարար Զորաբ Մնացականյանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովի հետ զրույցներից հետո համանախագահներն աշխատում են կողմերի հետ Լեռնային Ղարաբաղի հակամարտության քաղաքական կարգավորման գործընթացի առարկայական հարցերի շուրջ, բնակցային լուծման հասնելու նպատակով։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հարցազրույց է տվել ՌՏ հեռուստաընկերությանը, որում մասնավորաբար անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում տիրող իրավիճակին։ «Հասկանում ենք, որ այս պահին հնարավոր չի լինելու վերադառնալ այն ստատուս քվոին, որ գոյություն ուներ դիտարկմանը», նախագահը մասնավորապես պատասխանել է. «Կարծում եմ, այսօր դեռևս շատ վաղ է խոսել, թե ինչ տեղի կունենա, եթե այսօր ի վիճակի չլինենք լուծել խնդիրը, իսկ խնդիրը հրադադարի հաստատումն է. Բանակցությունների վերջին 20 տարիների ընթացքում շատ տարբերություններ են կարգավորել, վստահեք ինձ, իհարկե կան մի շարք խնդիրներ, որոնք չեն կարգավորվել, կան հարցեր, որոնք պահանջում են քաղաքական խիզախություն և որոշում. Սակայն երբ խոսում ենք նման ծավալի հակամարտության մասին, այնքան մանրուքներ կան, որոնք փոքր են թվում, սակայն պետք է դրանց շուրջ բանակցել. Այդ ամենն արվել էր, սակայն հիմա դա խախտվել է, և այնուամենայնիվ չկա այլ ուղի, քան սկսել է կրկին բանակցել. Մեզ համար դա շատ կարևոր է. Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը և հանրապետությունն այլ լուծում չեն տեսնում, քան այն, որ հայերն ազատորեն բնակվեն իրենց հայրենիքում, արժանապատվորեն. Յուրաքանչյուր հայի համար կարևոր է, որպեսզի բացառվի մեկ այլ էթնիկ զտման և ցեղասպանության վտանգը։ Իսկ ինչ կլինի արդյունքը, ես զերծ կմնամ կանխատեսումներ անելուց, քանի որ դա ավելի շատ նման կլինի սպեկուլյացիայի։ Իմ խոսքը հետևյալն է. ժամանակն է դադարեցնել պատերազմը»։ Եվրամիության նախաձեռնությամբ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովի և Եվրամիության արտաքին քաղաքականության և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզե Բորելի միջև տեղի ունեցել հեռախոսազրույց, որի ընթացքում իթիվս այլ հարցերի քննարկվել է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում առկա իրավիճակը։ Այս մասին հայտնում է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարության պաշտոնական կայքէջը։ Բորելը Լավրովին ներկայացրել է հոկտեմբերի 12-ին տեղի ունեցած Եվրամիության արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստի արդյունքները։ Քննարկվել են մի շարք արդիական միջազգային թեմաներ, ներառյալ Ադրբեջանի, Հայաստանի և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարների մոսկովյան հայտարարությանը համապատասխան Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման խնդիրը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն կոչ է արել իրականացնել հրադադարի շուրջ ձեռք բերված պայմանավորվածությունները և անհապաղ դադարեցնել թիրախավորել քաղաքացիական բնակավայրերը, ինչպիսիք են Գյանջան և Ստեփանակերտը։ «Մենք ափսոսում ենք մարդկային կորուստների համար և շարունակում հավատարիմ մնալ խաղաղ կարգավորմանը»,» թվիտերյան միկրոբլոգում գրառում է կատարել Մայք Պոմպեոն։
Իրանը բարձր է գնահատում Լեռնային Ղարաբաղում կրակի դադարեցման ուղված Ռուսաստանի ջանքերը, այս մասին հայտարարել է Իրանի Իսլամական Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար Մահմուդ Վայեզին։ Հուսով ենք, որ խաղաղ բանակցությունները կսկսվեն որքան հնարավոր է շուտ եւ բանակցությունների արդյունքները կհամապատասխանեն Ադրբեջանի եւ Հայաստանի միջազգայնորեն ճանաչված իրավունքներին, այնպես որ դա չի հանգեցնի նոր պատերազմի, ասել է նա։ Իրանցի պաշտոնյան նաեւ նշել է, որ տարածաշրջանում կան անհրաժեշտ հնարավորությունները լուծելու խնդիրն ու ապահովելու խաղաղությունն ու անվտանգությունը։ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարությունների ղեկավարների հետ Մոսկվայի բանակցությունները տարածաշրջանային անկախ տերությունների ներուժի լավ նշան են, եւ Իրանը լիովին պատրաստ է համագործակցել միջազգային իրավունքին համապատասխան խաղաղություն եւ կայունություն հաստատելու հարցում, նշել է աշխատակազմի ղեկավարը։ Թուրքիայի արտգործնախարարը հայտարարել է, որ Ղարաբաղում հրադադար հաստատելու միջազգային կոչերը բանական են, սակայն երկրությունները պետք է պահանջեն Հայաստանից դուրս բերել իր զորքերը ադրբեջանական տարածքներից։ Շվեդիայի արտգործնախարարի հետ հանդիպումից հետո համատեղ ասուլիսում Մևլութ Չավուշօղլուն այսօր կարծիք է հայտնել, թե հակամարտության կարգավորման համար օգտակար կլինեն բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի 11 անդամների մասնակցությամբ։ Քանի որ հաջորդը Շվեդիան է ստանձնելու ԵԱՀԿ նախագահությունը, ես այդ առաջարկը ներկայացրի իմ շվեդ գործընկերոջը, ասել է Չավուշօղլուն։ Հիշեցնենք, որ 1994 թվականին հրադադարի հաստատումից հետո ձևավորված Մինսկի խմբի անդամներն են Բելարուսը, Գերմանիան, Իտալիան, Շվեդիան, Ֆինլանդիան եւ Թուրքիան, ինչպես նաեւ Հայաստանը եւ Ադրբեջանը։ Ռուսաստանը, Ֆրանսիան եւ Միացյալ Նահանգները ունեն համանախագահողի կարգավիճակ։ Պաշտոնական Թբիլիսին շարունակում է պնդել, իր տարածքով Հայաստան եւ Ադրբեջան ռազմական բեռներ չեն տեղափոխվում։ Օթային տարածքը բաց է միայն մարդասիրական եւ առևտրային նպատակներով իրականացվող չվերթների համար, որոնք լիովին համապատասխանում են քաղավիացիայի միջազգային չափանիշներին, նշել է փոխարտգործնախարար Լաշա Դարսալյան։ Թբիլիսին չի հանդուրժի, եթե պարզվի, որ փոխադրողներից որևէ մեկը չարաշահման է գնում, խախտողները պատասխան կտան միջազգային իրավունքին համապատասխան, նշել է փոխարտգործնախարարը։ Հիշեցնենք, որ շուրջ 2 շաբաթ առաջ Ղարաբաղում պատերազմի վերսկսումից հետո հոկտեմբերի 3-ին Վրաստանի անվտանգության խորհուրդը որոշել է ժամանակավորապես դադարեցնել ռազմական նշանակության բեռների փոխադրումն իր տարածքով Հայաստան եւ Ադրբեջան։ Այս ժամի համար այսքանն էինք նախատեսել, իսկ դուք դիտեք հերթական տեսանյութը պաշտպանության հյուսիսային առաջնագծից։ Հաղթելու ենք։Այս պահին գտնում ենք Հանրապետության հյուսիսային սահմանագոտում ամենահյուսիսում 3300 մետր բարձրության վրա։ Հակառակորդը այստեղ հատուկ ջոկատայիների միջոցով փորձել են ներթափանցել առաջնագիծ և գրավել դիրքը, սակայն մեր տղաների խիզախ գործողության արդյունքում հատուկ ջոկատայիները բոլորը ջախջախվել և կրելով բազմաթիվ կորուստներ հետ են շպրտվել։ Այս պահին նույնպես տրամադրությունը շատ բարձր է, տղաները շարունակում են իրենց սպարտական առաջադրանքը իրականացնել բարձր մակարդակով, զգոն ու պատրաստ մինչև վերջ գնալու։ Սրանց մեկը ուրանց հրամանատարն ա, Զվանինը փոխգնդապետա։ Հիմա 13 հոգի դեր, մի քիչ հեռու, 50 մետր հեռու մեզանից։ Չեք կարող նկարենք դրանց։ Չէ, հակառակորդի կողմից դիտարկում ա։ Այն ընդդա ամենօրյա մեր ծառայությունը տանելիս։ Առաուտուց կեսն սսան հրետագործություն, եւ 2 ժամ մոտորապես հրետագործանա։ Հետո հարձակվանա։ Մոտորապես մի 60 հոգանոց խումբալ այդքան էլ է տեսան, կարող մնացածն են թաքնվածները նկատաչ։ Մի 30 հոգի մտել են հարձակվել ու դեպի դիտակետ, չեն կարացել կոնկրետ առաջարժվեն դեպի դիրքը։ Դե արդեն մարդը սկսվալա, մեր տղերքը ծիկալնացը նրա սաղս է, մեր խնդիրը գիրացանք, ինչ պիտի անենք ամեն ձևի, սպանանք դիկը դորանք։ Ագին կրական, հրետանին ակրական 2 ժամ, հետո մեծ քանակավ փորձանլի մտնին, դե տղերքը մավացը օգնալուն դորշում է տղտուվ։ Կազմակերպել ենք շատ բարձր մանկարտակի վրա, դրամարել պարկասում, ամենը մի հատ վիրավորում ենք, համատապար մնացած դիրքերի, հետ իրանց բարձր կազմակերպվածությունը, իրաց հասկացողությունն է, որ հասկանում են ինչա կատարվում, ամենը կարևոր է իրանց կողքի զինծառայողի, ամեն մեկ իր կողքի զինծառայողի համար պատասխանատու է։ Շատ լավ, հայակապ։
Մարտականը եւ չկա մեր մոտ։ Նշու տղեկ են գժված են սաղել հերոսներ են սարակրվում են։ Սարագիտեն ինչի համար ամեն գրիվը։ Մենք պաշտպանում ենք մեր հողերը։ Ինչ ունենք պետք է պաշտպանենք։ Ինչ գնով ուզում են լինի։ Ջրումով են կացած ենք։ Մեր կյամա պատասխանը ստանում։ Հիմա մեր փորձանն պատասխանը ստացանում։ Հսա քանի օր է փորձում չէ։ Մեր սահմանը պնդա։ Լավայ։ Մոքի լավ ենք փահում։ Քալչենք։ Ստահ ենք ասում։ Փորձել են վառ օրինակը տեսել են։ Փորձել են ու զրե մտնեն։ Տերալջ։ Ես խիզախ տղեկ շնորհիվ Գրացեք մեր սահմանը պահենք, մեր հողերը պահենք, միշտ էլ տենց են ենք աղբեր։ Ամեն վարկյան էլ դիտարկում ենք աղբերջը։ Վերահսկելի է սահմանը, իշտ շարժ եղած դեպքումը զեկուցում ենք մեր վերադասին ու կատարում իրենց հրամանները։ Հայրենիքին ցանկանում ենք խաղաղություն, միշտ խաղաղություն լինի։ Ազգն է միշտ գիտա, վերն ենք պատրաստ։ Մեր ոստերը, մեր տղերը սաղեցիքան պիտի պահի։ Մեր հայրենիքն է, մեր հողն է։ Ժողովրդին կվստահեցնենք, որ հայրենիքը պաշտպանված է, սա նորմալ է, մեր հետ էլ ամեն ինչ կարիքն է, էլի որ իրանք էլ արխային լինեն։ Կարևոր եկել ենք, որ մեր ազգը պաշտպանենք, մեր երկիրը պաշտպանենք, թույլ չտանք, որպեսզի թշնամին առաջ գա, մեր հողերը Իրանովանի, հիմա մենք ենք պատրաստում առաջ գնանք, բոլորին կոչ ենք անում, որ միանան մեզ, բոլոր տղաներին, միացեք մեզ, որպեսզի կարողանանք մեր երկիրը պահել, որպեսզի իմանան մեր ուժը, որն է մեր ազգը։ Բոլոր ուղություններում, բոլոր մարտական դիրքերի վրա հակառակորդը մեծ ուժեր են փորձել ներթափանցեն, արձակումներ են փորձել իրականացնեն ամեն ուղությամբ, հրետանու կրակով, թե համազորային ստորաբաժանումների կրակով ետ ենք շպրտել։ Հրետանային բոլոր ստորաբաժանումները իրենց առջև դրված խնդիրը կատարել են լիարժեք, բոլոր նշանակետերը, թիրախները խոցվել են, հակառակորդի զրահատեխնիկա, մեքենաներ, հրետանային միջոցներ, որոնք որ խանգարել են, բոլորը խոցված են։